Panem Boże, Jebor Twoje, pokój serku. Amen. Esor Darcial, uzumek hosenk havatki arachin himnakan sovorelikneri masin, tere tohmez arashnorti, leselu khonarvelu astatsu arach mes shnort parkevin. Ողոս առաքյալը եբրայցիներից 6-րդ գլխում մի կարևոր բան է հիշում, ասում է, առաջին սովորելիքները նման են հիմնաքարերի, առանց որի տունը կկործանվի, կփլվի եւ չի կարող երկար հարատևել, ուրեմն դրանք շատ կարևոր բաներ են։ 6-րդ գլուխ եբրայցիներից ուղերձի Քրիստոսի ուսմունքի նախնական գիտելիքները թողնելով գանք կատարյալին, առանց կրկին հիմք դնելու, մեռած գործերից ապաշխարելուն, աստծուն հավատալուն, մկրտությունների վարդապետությունը ձեռք դնելուն, մեռելների հարությանը հավիտենական դատաստանին։ Եվ սա պիտի անենք, եթե Աստված թույլ տա, որովհետև նրանց համար, որ մեկ անգամ լուսավորվել են երկնային պարգևը ճաշակել, Սուրբ Հոգուն հաղորդակից եղել, Աստծո բարի խոսքի եւ գալիք աշխարհի զորությունների համնարել, եթե հեռանան, անհնար է նորից ապաշխարությամբ նորոգվել, որովհետեւ Աստծո որդուն իրենց համար վերստին խաչն են հանում, հրապարակարուններ խայտառակում, քանի որ այն հողը, որ իր վրա հաճախակի եկած անձրևը խմում է, Եվ շահավետ արդյունք է բերում մշակողներին աստծուց օրհնություն է ստանում։ Իսկ փուշ և տատասկ աճեցնողը մերժվում է, անեծքի է ենթարկվում, որի վերջը այրվելն է։ Սիրելիներ, թեև այսպես ենք խոսում, բայց մենք ավելի լավ բաներ ենք ակնկալում ձեզանից, բաներ, որ փրկությանն են ուղեկցում։ Որովհետև Աստված անարդար չէ, որ մոռանա ձեր գործը եւ այն սիրո աշխատունքը, որ ցույց տվեցիք նրա անվան համար, որ ծառայեցիք եւ ծառայում եք սրբերին, եւ ցանկանում ենք, որ ձեզնից ամեն մեկը նույն փութաջանությունը ցուցաբերի, որպեսզի մինչեւ վերջ հույսի վստահությունը ունենանք, որ չծուլանանք, այլ հետևենք նրանց, ովքեր հավատքով եւ համբերությունով խոստումներն են ժառանգում։ Ամեն։ Քրիստոնեական կյանքի սկզբնավորման համար այս վերջերս անընդհատ նշում ենք, որ շատ կարևոր է էական մի քանի հատկանիշներ։ Առաջինը՝ հավատալ Աստծոն, հավատալ, որ ինքը վարձահատույց է լինելու ամեն գործի խոսքի համար եւ վստահել Աստծո։ Բայց նաեւ տեսանք, որ մենք դառնում ենք հավատքով Աստծո ժառանգորդներ, այսինքն Քրիստոսի ժառանգակիցներ, եւ այս ժառանգակիցը դառնալուց մենք չպետք է թուլանանք, չպետք է Աստծո վախը մի կողմ դնենք, ապա ահով ու երկյուղով, ինչպես սովորեցինք, մեր Աստծո փրկագործությունը հետևենք, գործենք մեր առօրյա բոլոր գործողություններում։ Եվ ես շատ կարևոր էր այս հիմքի հարցը։ Այս գաղափարները, երբ որ Աստվածաշունչը կարդում ենք, մենք հիմնական մի գաղափարի շուրջը պիտի անընդհատ խորհենք։ Առաջինը, որ Աստված ինչ ուզում անում է, Աստված երբ ինչ ուզում անում է, երկրորդ, եվ ինքը ոչ մեկի առջև պատասխանատու չի, օրինակ աստվածաբանություն են խոսում մարդիկ, ես ենք անում, են ենք անում, 2000 տարի քննում ենք Աստվածաշունչը, օրինակ եմ ուզում բերեմ,
ոչ ոք չգիտի մահվան խորհուրդը։ Մեկ կտենաս գեղեցիկ հաճելի կյանք ունեցող մարդը կմեռնի կգնա։ Մեկ կտենաս անբարիշները, ոնց որ ասում է 73-րդ սաղմոսում, որ տենց կյանք ունեն, երկար ապրում են եւ այլն։ Ուրեմն բաներ կա, որ Աստված ոչ մեկին խորհուրդը չի հարցնում, ինչ ուզում անում է։ Եվ ես Աստված մենք պիտի մոտենանք որպես ահեղակոչ, ահեղ մեկը, ինքնակամ մեկը, ինքնուրույն մեկը, ոչ մեկին հաշվետու չեղող մեկը։ Բայց Աստված, չգիտես ինչի, հարմար կթավ իր պատկերով ստեղծված մարդկանց որոշ բաներ հայտնել։ Մեր եկեղեցու ավանդությունը, Սուրբ առաքելական ավանդությունը եւ Աստվածաշունչը, որի միջոցով Աստված եւ Աստծո հոգին խոսում եւ զրուցում են մեզնից յուրաքանչյուրի հետ։ Բայց հայտնությունից դուրս ավելորդ բաներ մտածելը, խորհելը հեչ օգուտ չունի, սրանք կարող են մեր կյանքը քայքայել եւ անօգուտ լինել։ Շատ հետաքրքիր է, որ մկրտվող մարդը, երբ որ գալիս է մկրտության, պետք է անպայման իմանա Սատանայի մասին։ Հիշում եք ինչ են անում, մկրտվելուց առաջ հրաժարիքն են, չէ՞ ասում։ Այսօր հայտնի է, որ Սատանայի մասին մենք քրիստոնյաներս էլ թերի պատկերացում ունենք։ Ուրեմն, երբ որ ես ապաշխարում եմ կամ դարձի եմ գալի, վերականգնում եմ իմ մկրտության ուխտը, սա նշանակում է, որ ես ահագին գիտելիքներ պիտի ունենամ Սատանայի մասին, բայց բանից դուրս է գալի, որ այդ գիտելիքները մենք չունենք, սա վտանգավոր վիճակ է։ Սատանայի մասին գիտելիքները երկու ծայրահեղություն ունեն։ Մեկը ամեն չար ու նենգավոր արարք մենք Սատանային կարող ենք վերագրել։ Ահա, ասում ենք, էսի Սատանի գործը։ Երկրորդ, քրիստոնյաները այնպես են ապրում իրենց կյանքը, ոնց որ թե Սատանա գոյություն չունի։ Սրանք երկուսն էլ երկու ծայրահեղ վիճակներ են, երկու վտանգավոր վիճակներ, որ այսօր կուզենք իրար հետ սրանց մասին զրուցել։ Պողոս առաքյալը ասում է, մենք այս առաջին սովորելիքներին պիտի անդրադառնանք, եթե Աստված կամենա։ Այսինքն ինքը չի ասում սրանցից չխոսենք, ուրեմն եկեղեցին ժամանակ առ ժամանակ նամանավանդ ինքնաամփոփման եւ ինքնախորհման ժամանակ պետք է անդրադառնա այս բաներին։ Սատանայի մասին առաջի լուրջ տեղեկությունը մենք տեսնում ենք Հիսուսի փորձության ժամանակ։ Մենք պետք է հստակ գիտակցենք այն գաղափարը ունենանք, եթե Սատանան Հիսուսին փորձում էր, ուրեմն ամեն հավատացյալների ամեն հարմար ժամանակ կարող է փորձության ենթարկել։ Եվ ոչ թե կարող է, այլ լուրջ փորձության է ենթարկում։ Մենք կարող ենք հիշել հայտնության գիրքը, երբ որ առաքյալը անբաստանում էր Հովհաննես առաքյալի գրած ուղերձը եկեղեցիներին, ասում էր, եկեղեցուն ասում է, դու ասում ես շատ միամիտ գտնվեցիր և չհասկացար Սատանայի խորամանկ գործերը։ Ուրեմն քրիստոնյաները երբեմն չեն գիտակցում Սատանայի խորամանկ գործերը, սա վթարային վիճակ է։ Հիշում եք առաջի փորձությունը, որ Հիսուսը ենթարկվեց։ Հիսուսը 40 օր, որ ոչ հաց էր կերել, ոչ ջուր էր խմել, ես Սատանան եկավ, ասեց, ինչ կլնի, ասա թող ես քարերը հաց դառնան և դու ուտես։ Շատ անգամ մենք չենք տեսնում, թե ստե ինչ էր փորձությունը։ Այստեղ հստակ ավետարանիչը Մաթեոս ավետարանը գրողը
նկարագրում է, որ այդ հրաշքը պիտի ծառայեր Հիսուսի անձի։ Ես ուտեմ ած։ Եվ Հիսուսը Աստծո խոսքից մի հետաքրքիր մեջ բերում արեց։ Ասեց, մարդը մենակ հացով չի ապրում։ Սատանայի ուզածը ինչ էր այստեղ, որպեսի մարդը իր անձի համար հրաշքանի։ Մարդիկ, որ աղոտքներով Աստվածը փառավորվել և մարդիկ բժշկություն են տեսել և օրհնություն են ստացել եկեղեցում, այս մարդիկ կարող են վկայել, որ երբեմն իրենք իրանց անձի ոնց որ օգուտը փնտրեն այդ բժշկումների մեջ, Տերը թող մեզ ողորմություն անի։ Երկրորդը ասում է, Սատանան վերցրեց Հիսուսին, տարավ Երուսաղեմի տաճարի աշտարակի վրա։ Հիմա ինչ է եղել։ Սատանան ասում է, Հիսուս, նայ, Ավետարանում գրած է, դու Ավետարանը սիրում ես։ Ավետարանում գրած է, ըստ էիս թռի, բլեշտակները քեզ պիտի բռնեն, ոտքդ քարի չի պիտի առնի։ Այսինքն չարը մոտեցավ Հիսուսին Աստծո խոսքի ուրիշ դրսևորումով։ Շատ անգամ ես կասեմ, ես երկրորդ փորձությունը շատ է պատահում մեր բոլոր հավատացյալների հետ։ Ավետարանը կարդում են և Ավետարանի ծայրահեղ ընկալումը նրանց բերում է փորձության։ Ուրեմն Սուրբ Հոգիով գրված Աստծո Սուրբ խոսքը մի կողմանի ընկալելը կարող է մեզ տանի փորձության։ Հաջորդը, Սատանան նրան մի հատ բարձր սարի գլուխ հանեց և այդ սարի գլխից ցույց տվեց աշխարի բոլոր թագավորությունները։ Սատանան նրան ասում է Հիսուսին, այս բոլոր թագավորությունները իմն են, եթե ինձ երկրպագես, քեզ կտամ։ Հիսուսի մեջ աստվածային փառքը կար, Հիսուսն Աստված էր մարմնով հայտնված, և այդ աստվածային դրսևորման մեջ Սատանան փորձում էր Հիսուսի երկրպագող հոգին, ուզում էր նրա այդ երկրպագությունը ուրիշ տեղ ուղղեր չարի գործանքների մեջ։ Բայց Հիսուսը շատ կոնկրետ է պատասխանում, ասում է, գրված է, որ միայն քո Տեր Աստծուն երկրպագես։ Մենք մեր պաշտամունքի մեջ, մեր ավելորդ խոսակցությունների մեջ, հավատքից դուրս կամ հավատքի մեջ եղող խոսակցությունների մեջ, մենք պիտի նայենք կարծոք երկրպագության նմուշ ուրիշ ուժերի, որոնք Աստծուց չեն։ Սա կարևոր հանգամանք է քրիստոնյայի համար։ Հիշում եք, որ ասում է, մի մարդ ելավ սերմ ցանելու, հիշում եք, չէ՞, այդ սերմերը տարբեր տեղ են ընկնում, բայց հետաքրքիր է դրա մեկնաբանությունը, ասում է, բայց թշնամի գիշերը եկավ և որոմ ցանեց, որոմը ստեղ չգիտեմ ինչ եք ասում, մենք տրակտոր ենք ասում երեխա ժամանակ, շատ նմանա ցորենի, հենց հասկակալելու ժամանակ տենում ես դրա վրա, այդ հասկերի, այդ հատիկները չկան։ Սևմուրա մեջ։ Այո, և ես շատ կարևոր է, որ Հիսուսը ինչ է ասում, ասում է, մեկնելուց ասում է, էսի Սատանան արե, թշնամին արե։ Ունակ մենք տեսնում ենք աշխարի մեջ, քանի գնում մոլեգնում են աղանդները, տարբեր տեսակի մոտեցումները, տարբեր տեսակի խմբերը, ոչ քրիստոնեական և քրիստոնեական, սրանք պարս հստակ երևում են, որ չարի գործնա։ Մենք պիտի շատ զգոն լինենք և աղոտքի մեջ հաստատ մնանք։ Մյուս տեղը, երբ որ սերմը ցանում էին և սերմը տարբեր տեսակի հողերի մեջ ընկավ, Հիսուսը մի հատ հետաքրքիր մեջը բանը մեջ բերում, ասում է, Սատանան գալիս
եւ այդ սերը տանում։ Այստեղ հիմա քանի հոգի ենք, չէ՞։ Այսքանս լավ գիտենք, որ Աստծո խոսքը, երբ որ կարդում ենք, մեր սրտի մեջ շատ մեծ երբեմն ազդեցություն է թողում, չէ՞։ Այո։ Մի քիչ հետո մոռանում ենք։ Ինչի՞ համար։ Որտեվ այդ ազդեցությունը թողնելուց, ես էլի եմ ասել, մենք պետք է ընթերցումը դադարեցնենք եւ այդ ազդեցության համար Սուրբ Հոգուն փառք տանք եւ աղոթենք, որ մեր կյանքը նպատակամղվի այդ ճանապարով։ Չարը վարպետ գործեր անում։ Գալիս է ու մեր սրտի մեջից Աստծո խոսքը վերցնում ու տանում է։ Տերը մեզ արթուն մնալու, հսկելու շնորհակալ։ Մի ուրիշ բան ուզում եմ պատմեմ հաղորդության Սուրբ Խորհրդի մասին։ Խոստումները, խոստովանությունները մի քանի տեսակ են ունենում։ Երբ որ մենք մեղք ենք գործում, ժամանակ պիտի չկործենք, իսկույն Աստծոն պիտի խոստովանենք։ Երբ որ տեսնում ենք մեկը մեր դեմ բան ունի, այդ մարդուն պիտի ասենք, ի՞նչ է արել։ Շատ ամոթ է, որ մենք Աստծո այս օրենքը խախտենք։ Գնանք հարցնենք, ի՞նչ եմ արել, ասա ներողություն խնդրեմ, ասա մի հատ հաշտվենք իրար հետ, ի՞նչ ես պոզերը ծրած բմբլում, տակնու վրա ես ըննում, ասա տենամ ի՞նչ է արել ես, ավիտանում է գրած։ Եթե ասմա եղբայրդ կամ քույրդ քո դեմ բան ունի, գնա խոսա հետը։ Նույնիսկ հիշում եք ինչ ասում, հաղորդությունը թող մի կողմ, առաջ հաշտվի եղբորդ հետ, չէ՞, հետո արի հաղորդություն վերցրու։ Երրորդ, մենք պիտի խոստովանենք բոլորին։ Բայց եկեղեցին ասում է, որ հարմար չի բոլորին ամեն բան խոստովանելը, ես խորհուրդ եմ տալի, դուք քահանային խոստովանեք։ Երբ որ գնում ենք մենք եկեղեցի, ի՞նչ ենք անում, բոլորի աչքի առաջ ծնկի ենք գալի, բոլորը տեսնում են, որ այս տղան Սաքարյան Համլետ 1947 թվի ծնված, այս եկեղեցում ծնկի է եկել, եկեղեցում ներկայացուցչի քահանայի առջև, սա խոստովանություն է։ Եվ առաջի խոստովանությունը ով անում, հիշում եք պատարակը ոնց է սկսում։ Քահանան շուռա գալի ժողովրդին, ասում է, եղբայրներ, քույրեր, հայրեր, եղբայրներ, ես կարողա շատ բաներ եմ արել իմանալով կամ չեմ իմացել, դուք ներեք, ախր ես մոտենում եմ այս Սուրբ Խորհրդին, որպեսի հարվածներ չստանամ։ Եվ Հուդան էլ այդ ձևի գնում էր Հիսուսի մոտ։ Ասում է, երբ որ պատառը վերցրեց, հիշում եք, Սատանան մտավ իր սրտի մեջ, շատ զորավոր տեղ է։ Չի ասում կողքը կանգնեց ու բան արեց, շշնջաց, Ուկասի 22-րդ գլխի մեջ ասում է, նրան ներսը մտավ։ Բայց դրանից առաջ ի՞նչ էր եղել, Հովհաննեսը պատմում է Հուդայի ծանր վիճակի մասին, ասում է, Սատանան նրա սրտի մեջ դրել էր, ներսը չէր, սրտի մեջ դրել էր, որ Հիսուսին մատնի։ Երևի մտածում էր, տենանք հլը փորձենք Հիսուսին, տենանք ինչ ա, ոնց ա, արդյոք Մեսիան ա, թե Կիսա Մեսիա ա, թե ով ա, ինչ ա, ես չգիտեմ։ Աստվածաշունչը մենակ մի բան ա ասում Հուդայի մասին, ասում է ինքը գող էր, գանձանակի մեջ ինչ քցում էին, ինքն էլ էր վերցնում, հիշում եք, սա այս բանով մենք վերջացնենք։ Շատ ֆիլմեր են հանել դրա մասին, որ ինքը հերոս էր եւ այլն։ Շատ հետաքրքիր է, որ երբ որ Հիսուսը հարություն առավ, համբարձվեց երկինք, ով դարձավ եկեղեցու ղեկավարը, Սուրբ Պետրոսը, չէ՞։ Եվ Պետրոսի հետ ինչեր էր անում Սատանան, մինչև Հիսուսի Սուրբ Հոգին ուղարկելը։ Հիսուսը երկու բան ասեց Պետրոսի մասին։ Ասեց, Սատանան մաղի նման ուզում ա ձեզ սենց տարուբերի շարժացնի մաղի,
բայց ես ասում եմ Հիսուսը աղոթք արեցի որ չկարողանա այդ գործը կատարել Հիսուսը շատ վատ բաներ ասեց մարդկանց մասին Ոնակ մենք երբ որ մկրտության մասին կամ մկրտության ուխտի մասին խոսում ենք, մենք մենակ սատան է, մեղքերից ենք խոսում, թե չի, մեղքերից այնքան ենք խոսել, որ մարդիկ նույնիսկ ասում են, երեխեն մեղք չի գործե, իսկականից մեղք չի գործե, ինչ կա մկրտվի, մենակ մեղքերը չի մկրտում, սատանայի հարցեր կա, դևերից ասատվելու համար ենք երեխեքին մկրտում, Մենք դարձի չենք գալի, որ մենակ մեր մեղքերը ների։ Իսկոպես մենք Աստծոն աղաչում ենք, որ մանկությունից մինչև հիմա գործած մեր բոլոր մեղքերը իրա որդու Հիսուս Քրիստոսի արյունով լվաց, սրբի, մաքրի, ճիշտ է։ Բայց դրանով մենք ազատագրվում ենք դիվային ներգործությունից, եթե շարունակաբար տեղ չենք տալի դրան։ Մի օր Հիսուսը այս առիթով մարդկանց գիտեք ինչ ասում։ Ասում է, դուք չեք պատկերացնում, թե դուք ով եք, դուք ձեր հորից սատանայից եք։ Օրինակ, երբ որ մեր դարձը մենք հիշենք, վերահիշենք մեր դարձի գալը, մենք տեսնում ենք, ինչ զանազան ձևերով ու մեթոդներով, հենց մեր հարազատները, հենց մեր ազգականները, հենց մեր բարեկամները սատանայի չար գործն էին անում մեր վրա, որպեսի մեզ շարժեն, մաղեն, կծեն հավատքի կյանքից։ Կարող է այդ մարդկանց մենք շատ ենք սիրել ու շատ պարտական ենք նրանց։ Եվ Աստծո խոսքը ինչ զարմանալի բան է ասում։ Ասում եմ, որ այս սատանան լուսավոր հրեշտակի նման ձեր կողքը ֆռմա։ Մարդիկ երբեմն մեզ տեսիլքներ են պատմում, թե ինչ սքանչելի լույսեր են տեսնում, փառքի մեջ են տեսնում Հիսուսին, չեմ ասում, լսած կլինեք, եւ սա ճշմարիտ է, բայց ստեղ հետաքրքիր բան է ասում։ Պետրոս առաքյալն էլ այս բաներն էլ պատմում են մեզ, որ սատանան լուսո հրեշտակի նման մեր շուրջը պատտվում է, ինչ գործա ուզում, իրա ուզած է ինչը, ասում է, որպեսի մեզ ուր տա, մեզ իրա սեփականը դարձնի։ Այսօր Փառք Աստծո շատ հայրտիներ, մեր ազգի շատ զավակներ մկրտված են, բայց շատ-շատերը խապնված են չարի կողմից և նրա զավակներն են։ Եփեսացիս 4 գլխի մեջ շատ հետաքրքիր հրաման կա։ Օրինակ ես բանակում ծառայել եմ, բանակի օրենքը չեմ ամ տեղյակ եք թե չէ, բանակում, երբ որ հրամանատարը քեզ հրաման է տալի, դու իրավունք չունես քննարկես, դու այդ հրամանը պետք է իրագործես, հետո այդ հրամանը քննարկես, երբ որ ամեն ինչ խաղաղ լինի։ Այս պալուդրայը ինչա, որ նավում հրաման են տալի, այդ հրաման կա, որ նավաստիները պտի որտեղ որ են, իրանց կցենք հետին։ Այդ կացեր ալնում, մեծ նավերը չեմ ամ տեղյակ եք թե չէ, իրանց այդ պտուտակները, շարժիշները անջատում են նավահանգստին մոտենալուց, Եվ փոքր նավերը կացեր են կոչում, սրանք քաշում են այս նավերին։ Եվ այս կացերի հրամանատարը ասում է՝ «Պարկեք»։ Դու պատկերացնում ես ինչ կլինի, որ մեկն ասի՝ «Ախպեր, ես չեմ ուզում պարկել»։ Դե չեմ ուզես։ Ուրեմն ի՞նչ է տեսնում այս հրամանատարը։ Այս հրամանատարը տեսնում է, որ այդ տռոսը, որով կապված է ճոպանը մեծ նավից պոկվել է և գալիս է դեպի նավը։ Եվ նրանք, ովքեր դիկ-դիկ կանգնում են, հրամանը չեն լսում, ուղղակի նրանք մահանում են ու վերջ, չեմ ուզում վատ բառեր օգտագործեմ, թե ոնց են նրանց գլուխները կտրվում և այլն։
Ուրեմն հրամանը, Աստծո հրամանը շատ հստակ է Եփեսացիս ուղերձի մեջ։ Ասում է Սատանային տեղ մի տվեք։ Ես նոր էի դարձել եկե։ Մեր եղբայրները տեսնում են, որ մի քանի հատ ջահելներ են հայտնվել, այնտենց հասկանում են, որ մենք Սատանայից, Մատանայից են չենք հավատում։ Ոմանք հավատում էին, բայց փորձառություն չունեին։ Եվ մեր խաչեր եղբայր կար Զուբաշյան, Սիրիայից էր, և Ասատուր եղբայր կար Բեյրութից էր, սրանք մեզ բաներ էին պատմում, թե ինչպես մի անգամ սև շան նման մեկը հայտնվեց, բան սրանք էլ խաչ հանեցին, ես փախավեց զորությունը։ Ես ջահել տղա եմ էլի, մտածում եմ այն մարդ, ես պատմությունները խեն պատմում։ Ես չգիտեմ, որ ինձ էլ է պատահելու, բայց իրանց ասած ձևով չի պատահելու։ Եվ ես երկու փորձառություն ունեցա։ Առաջինը բժշկության համար, երկրորդը Սատանայի մասին։ Ուզում եմ կիսվեմ, չգիտեմ լավ է թե չէ, բայց ձեզ օգտակար կլինի։ Ուրեմն ես շատ ծանր հիվանդացել եմ, տունը պառկած եմ, մեկ եմ մտածում եմ, ասում եմ Համլետ, հիվանդ ես հիվանդ, հենց հիմա իջի ծունկի արի, աղոթքարը թող լավանաս, իսկ կոկորդս խեղտվում ա, գլուխս պայթում ա, տաքությունից մի, ասես ձերը տալի, տենեմ եմ տաք եմ, հետ աշյան։ Ես իշնում եմ անկողնից մոտ, ծունկի եմ գալի, ասում տերիս ուս, ես ինչը, ես քո զավակն եմ, ես ինչը իմ վիճակը, ես տաքությունը հանի թո գնա մեջից, ասես հիվանդությունը։ Մեկ էլ, ծունկի վրա եմ, գիտես, մեկ էլ տենում եմ, այդ հիվանդությունը, ես գլխիս վրից, չով, ասես դուս եկան ոտներիս բանը տապով գնաց, ես ծունկի վրա եմ, ասի, ես ես ներշնչել եմ։ Մեկ էլ այդ հիվանդությունը ներս եկավ, դու ոնց որ գնացել էր, էլ մինչև գլուխս ծերը, մեռնում եմ։ Ես հիմա սկսել եմ, մեղա եմ գալի, բան եմ անեմ, գիտեք մարդը ինչ կան այդ վիճակում, բայց ես լավ հասկացա, ի՞նչ ա ներշնչանք, էդ ով կարա իրա մազերից բռնի, իրա գլուխը բարձրացնի, դու չկա տենց բան, ձեզ խաբել են։ Ես էլ մինչև հավատքից գալը, այնտենց ներշնչանքների մասնագետ էի և այլը, չեմ ուզում ծանրանալ։ Երկրորդը անցավ որոշ ժամանակ, գործից որ գալիս էի, թունավոր տեղ էի աշխատում, հոգնած էի, ասես պարկում էի, մի օր պարկեցի, այդ եղբայրների ասածը չեմ մոռանում, տիխաչ անենք, Հիսուսին կանչենք, չարը կփախնի։ Մի կեր տենում եմ, հեչ ոչ մեկը տենց բան չեր պատմ, ես պատի վրա սենց մեծ սև գույնի, սենց չանչերով մի հատ արարած։ Առաջի բանը, որ զգացի, տեսնում եմ, չեմ կարում մտածեմ, ես մտածում եմ, ասում եմ, բան կար է, ինձ ասել էին եղբայրները, որ սենց անես, ինչ էր էդ, չեմ հիշում։ Ուրեմ ես բանակում, որ գնում ես, բանակում սովորացնում են, հակառակորդից չվախենաս, ուրեմ ես մցրել են խրամատ, տանկերը քշմեն մեր վրա, ասում են բանի տեղ չդնեք այդ տանկերին, դրանք այդ խրամատում ձեզ չեն կարա կրակեն, իսկականից կրակում էին, բայց ես իմ ուրեր գնովում, ներքև չի կարա տանկը կրակի։ Եվ ասում են հենց տանկը կգնա, մի հատ քար վերցրեք, խփեք, իմացեք նռնակա, հետևը տանկի մեզ սորացնում են, շատ թույլ ա, սա եթե 5-6 անգամ կրակում էին, հենց տանկը գալիս էր խրամատի վրա, մենք տակն ենք, թրթռռամս են շարժում էր, վախցնը, քարերը թափում էին, հենց գնում էր, ավտոմատ քարը վերցնում էր, խփում էր տակի, իմանը մտածում էր, թե ռումբ, այսինքն քո մոտ ավտոմատ տենց բաներ են առաջանում, հիմա ես պարկած եմ, այդ անասունին նայում եմ, ես զգում եմ, որ մի բան պտի անեմ, հասեցի, պտի խաչ անեմ, ես ձեռներս ծանրացի, չեմ կարում բարձրացնեմ, վերջը,
Մեկել Աստված ասեց մեղք այստեղեն, սրան օրհնություն անեմ, Աստու հոգու մի փոքր մաս եկա մեջ ես, ու անսի, Հիսուս, տեսա փոքրացավ, ուրեմ այդ որ Հիսուս ասի խաչել հանեցի, ավելի փոքրացավ, երկրորդ անգամ որ Հիսուս ասեցի և խաչ հանեցի, կորավ գնաց, ես ուրիշների պատմածը, մեծ եղբայրների պատմածը, ոնց որ սեփականացրեցի, ես տեսա, որ դրա հետ հանակ անել չկա։ Այդ տանք, ես քեզ կխփեմ, ինչը կխփես, արա, մի հատ կգրսնի, էնա տեղի շուր կգաս, սատանայի հետ խաղ անել չկա։ 100% մենք կպարտվենք, եթե մարդկային մեթոդներով և գործենք։ Դրա համար հետաքրքիր է Եփեսացիս ուղերձի մեջ հրամանը, 4-րդ գլուխ 27-րդ տուն, ասում է, սիրելի զավակներ, Եփեսոսի եկեղեցու անդամներ, սատանային հակառակ մնացեք, սատանային տեղմի տվեք, սատանային միշտ հակառակ մնացեք, ինչ պետք է անի, ձեզանից պետք է հեռանա, ձեզանից պետք է փախնի, ուրեմն Աստծո սովորելիքների հիմնական գործերից մեկը մեր հրաժարիմքն է, որի մեջ մենք պիտի հստակ գիտակցենք, ինչ է հրամանը, հրամանը դու չես քննարկում, ուղղակի կատարում ես, օրինակ, մի հատ հրաման պատմեմ ձեզ, ամեն բանի համար, ամեն ժամանակ, աղոտ քարեք տիրոջը ու մի թուլացեք, հենց թուլանաս, չարը ներգործում է, եվ այդ քո աղոտքները հեչ առնում, ուրեմը, եթե սրտիտ մեջ բարդույթ ունես, դժվարություն ունես, դու պետք է հարատևես աղոտքի մեջ։ Տիմոթեոսի առաջի ուղերձը, դու գիտեք ես Տիմոթեոսը ով էր, հանճարեղ մի հատ տղա էր, մի քիչ երիտասարդ էր, և երբ որ ես շատ կարդում էի ավետարանը, որ նոր է դարձ եկե, ես երկու տեղ էի աշխատում, որ ընտանիքը կարողանամ օգտակար լինեմ, և Սուրբ Հոգին տեսավ, շատ եմ ուզում Աստվածաշունչ կարդամ, երկու տեղ որ աշխատում էի, 12-ից մեկը տունն էի, ամբողջ օրը կարդում էի, կարդում հիշողությունս էլ լավ, կուլ էի տալի Աստծո խոսքը, և նոր կտակարանն էի կարդում, և հինը, դե հինը համարյա չէի կարդացել, մի քանի տեղ էի կարդացել, և ես Տիմոթեոսի շատ հետաքրքիր վարվելակերպը սովորացնում Պողոսը, ասում է երիտասարդներին զգուշացրու, չլինի թե հպարտանան, ինչ վտանգ է, թող հպարտանան էլի տղա են, ասում է, եթե նրանք հպարտանան, սատանայի դատապարտության տակ կմտնեն։ Տեսեք, մենք մարդեին ոնց է, ոնց է սարկած, եթե մի հատ աղոտք եմ անում Աստված լսում է, ո, տեսար, ինչ է եղել, իմ աղոտքը Աստված լսեց, այ մարդ լավ էլի, ինչ իմանամ, քո աղոտքն է լսել, դե այն բալիկի են երեխու աղոտքը, մենք շատ զգուշ պիտի ապրենք մեր կյանքը, որ չլինի սատանային տեղ տանք, և այս բանը մեր համար շատ կարող է կարևոր լինի, և այստեղ նկարագրում է Տիմոթեոսին, որ որոգայթի նման է չարը, որոգայթ գիտեք թալակ են ասում, չէ, որոգայթը շատ լուրջ բան է, և դու կարաս բռնվես դրանից ու տառապես տանջվես, ո, ես վարդանից լավ եմ, ի՞նչն ես լավ այ մարդ, միաթելը քո տեղը քթի Քրիստոսի մեջ, և դա շատ կարևոր բան է, այս բանի մեջ ի՞նչ է ասում, ասում է ախր ճիշտ հասկացեք ինձ, ասում է Պողոս առաքյալը, ոմանք ասում է խոտորվեցին, խոտորվել ինչ է, սենց պի գնամ, սենց ծրվեցին, և ինչ է ղան, և սատանայի ետևից գնացին։ Մենք շատ ուրախ ենք, որ ժամանակին եվ որ քարոզեցինք տասնյակ հազարավոր մարդիկ Աստված կթան, նրանցից մի մասը մնաց եկեղեցում որպես հավատավոր զավակներ, փառք Աստծո, մեր եղբայրակցության բուն գործը սա էր, բայց ոմանք էլ սատանայի հետևից գնացին,
խոտորվեցին, նրա որոգայթից բռնվեցին ու շատ ծանր վիճակի մեջ են։ Իրան հետ մի տեղ կարդանք։ Հակոբոս առաքյալը ի տարբերություն մնացած ուղերների կամ պարզագրում, որ մեկնության կարիք չկա, ասում է, ես չեմ սիրում ճոռոմորո խոսալ, պարզ հստակ գրում եմ ինչ որ կա։ Եվ Հակոբոս առաքյալը իր ուղերձի 4-րդ գլխում պարզ գրում է մեզ սատանայի մասին։ Հնազանդվեք Աստծո, սատանային հակառակ կանգնեք, նա ձեզնից պիտի փախչի, Աստծոն մոտեցեք, նա ձեզ պիտի մոտենա, սրբեցեք ձեռքերդ մեղավորներ, մաքրեցեք սրտերդ երկմիտներ, տառապանք քաշեք, սուքարեք, լացեք, ձեր ծիծաղը սուքի դառնա, ձեր ուրախությունը տրտմություն։ Այն հետաքրքիր է այս, տեսեք դրանից առաջ ինչ ասում։ Հնազանդվեք Աստծոն, սատանային հակառակ կանգնեք, նա ձեզնից պիտի փախչի։ Շատ կարևոր է այս բանի մոտ մենք միացնենք նաև տեսիլքներն ու երազները։ Չեմ համ նարեկացի մասին մի քիչ շատ եմ պատմել դեպքը, բայց էլի պատմեմ։ Այս Հիսուս ներևում է նարեկացին, ասում է, այդ բանաստեղծությունները, այդ աղոթքները, որ ես քեզ տալիս եմ, դու պտի գրես։ Ասի, ամաչում է, ով գիրիխի ամաչում։ Որտև Հիսուսը բան չի գրել, ինքը պտի գրի։ Ինքը ավելի մեծ գործ պտի անի, քան Հիսուսը։ 3 անգամ աղոթքանում, 3 անգամ աստվածածինը երևում է Հիսուսի հետ, ասում է, այդ աղոթքները տալիս ենք, որ դու գրես, դրանք ուրիշներին օրհնության պատճառ են լինելու։ Ինքը վախենում է, որտև կարա այդ լուսավոր հրեշտակը չարից հրնի։ Այն ոչմաննի մի հեղինակ կա, ասում է, հանգարց գիշերը մի հատ երազ եմ տեսնում, ամբողջ Շանհայը, որ 7-8 միլիոն մարդ է ապրել, ամբողջ Շանհայը իմանում է, որ ես երազ եմ տեսել։ Վերակենը պատմում, այն ինչ գիտես, երազը Աստծոց է, մի հատ աղոթք արա, Աստվածային հաստատում սկսի, որ չլինի, թե սատանայի կամքը կատարես և իրա այդ հայտնությունը հայտարակես։ Շատ կարևոր է, որ մեր երազներն ու տեսիլքները Աստվածաշնչով համընկնեն։ Դա էական բան է քրիստոնեական կյանքի մեջ։ Եթե քո տեսիլքը երազը սխալ ես ասկում կամ ասկում ես Աստծոսա, մի անմաչի, էլի աղոտքով Աստծոն տար։ Եկեղեցին ինչ ասում պատարակի ժամանակ, սրանք քոնն են, ես քոնը քեզ եմ բերում։ Որքա Հիսուսը զոհվել է, մեզ խորհուրդ է տվել, մեզ հրաման է տվել այդ պատարակը նորից Աստծոն մատուցել, մենք էլ մատուցում ենք։ Ես երազ եմ տեսել Աստծոսա, շատ լավ է, մի հատ էլ տար, հաստատում գտի, որ դա Աստծոսա, թե չէ, որպեսի կարողանաս հստակ ձևով իմանալ և վայելել Աստծո սուրբ ներկայությունը։ Ձեզ եմ ասում, հայտնության երկրորդ գլուխն է, մյուսներիդ, որ թիվատիրի մեջ եք, բայց այս վարդապետությունը չունեք, դուք չճանաչեցիք սատանայի ծածուկ բաները, ձեր վրա ուրիշ ծանրություն չեմ տնում, այն, որ ունեք, պահեք, մինչև ես կամ։ Ուրեմն, այս թիվատիրի եկեղեցու անդամները շատ խապտվել էին չարից։ Եվ սրանք ամուր բաներ էին բռնել, որ Աստծոս չի։ Պողոս առաքյալը վախենում է, ասում է, ուղղակի դուք չեք կարող ջոգեք, հասկանաք, ընկալեք,
սատանայի ծածուկ գործերը, դրա համար ես ձեր վրա ծանրություն չեմ ուզում տնեմ։ Ուրեմն Աստված սատանայի ծածուկ հնարքները չհասկացողներին ասում է, ես շատ քիչ բան եմ ձեզ ասում, ինչ ունես ամուր բռնի, այս Քրիստոսով սովորելիքները շատ կարևոր բան են։ Ուրեմն Քրիստոսով մենք երկու բան մնաց, որ անենք։ Առաջինը մեր դավանանքը, ինչ պետք է իմանա մարդ, որ ապաշխարում է, ինչ պետք է իմանա մարդ, որ պատարագին է մասնակցում, ես լրիվ ուրիշ է, բայց ամենաքիչ գիտելիքներ, որ պիտի իմանա մարդը, որ մկրտվում է, եւ կամ էլ մարդ, որ դարձի է գալի ապաշխարում է եւ վերականգնում է իր մկրտության ուխտը, Տերը թող մեզ առաջնորդի իր փառքի համար, ամեն։